4 օր առաջ փողոցում հանդիպեցի իմ ծանոթին, առաջարկեց նստել իր մեքենան, որ չթրջվեմ։ Անձրև էր ու սկսել էր ուժեղանալ։ Դե նստեցի, զրույցի բռնվեցինք, չնկատեցի, որ մեքենան քշել է ինչ-որ ամայի տեղ։ Քաշքշելով ինձ հանեց մեքենայից։ Մազերիցս էր բռնել։ Խնդրում էի, որ բաց թողնի, գոռում էի, բայց հետո հասկացա, որ օգնության հասնող չի լինելու։ Նա բռնաբարեց ինձ և ասաց, որ մեկը ինձ ոչ ոք չի հավատա։ Հետո նստեց իր մեքենան ու փախավ։ Մի վախեցեք և մի լռեք։ Մեր փաստաբանը կօգնի ձեզ, որ հաղորդում ներկայացնեք ոստիկանություն սեռական բռնության ենթարկվելու մասին։ Տիկին, ճի՞շտ եմ հասկանում, որ դուք քաղաքացուն մեղադրում եք ձեզ բռնաբարելու համար։ Շնորհակալություն դեպքի մասին բարձրաձայնելու համար։ Ձեր բողոքի հիման վրա քրեական գործ կհարուցվի սեռական բռնության հատկանիշներով։